հնում հայերը հեթանոս էին, ունեցել են տարբեր աստվածներ, մատուցել նրանց զոհեր։ Քրիստոնեությունը տարածողներից էին Բարդուղիմեոս և Թադեոս առաքյալները։ Քանի որ քրիստոնեությունը նոր կրոն էր, առաջացան խնդիրներ։ Տարածողներից էր Գրիգոր Լուսավորիչը։ Գրիգոր Լուսավորիչը դարձավ առաջին հայ կաթողիկոսը։ Այդ ժամանակ թագավորն էր Տրդատ III մեծը։ Ըստ հայ պատմիչների, Տրդատ III մեծը եկել էր Հայաստան, որպեսզի վերադարձներ իր հոր գահը։ Նա մատուցեց զոհ Անահիտ աստվածուհուն, բայց Գրիգոր Լուսավորիչը հրաժարվեց մատուցել զոհ Անահիտին, որովհետև նա արդեն քրիստոնյա էր։ Ինչ արեցին Գրիգորին։ Գրիգորին գցեցին բանտ, որպեսզի նա մահանա։ Որ բանտներ։ Խոր։ Խոր վիրապի բանտ, որպեսզի նա մահանա։ Քրիստոնեության հետ էր կապված նաև հրիպսիմյան կույսերի մահը։ Հրիպսիմեն փախնում է իր կույսերի հետ Հռոմից Հայաստան։ Տրդատը սիրահարվում է Հրիպսիմեին և ուզում ամուսնանալ նրա հետ, բայց Հրիպսիմեն հրաժարվում է։ Եվ Տրդատը հրամայում է, որ նրանք սպանեն Հրիպսիմեին։ Մենակ Հրիպսիմեին։ Հրիպսիմեին և իր կույսերին։ Երբ Հրիպսիմեն և իր կույսերը մահացած էին, Տրդատը շատ ուժեղ հիվանդանում է, և օրեցօր նրա դեմքը նմանվում է խոզի դեմքի։ Տրդատի քույրը հաճախ տեսնում է իր երազներում, որ Տրդատին բուժում է Գրիգոր Լուսավորիչը, և նրանք ազատում են Գրիգոր Լուսավորիչին։ 66 օրում Գրիգոր Լուսավորիչը բուժում է Տրդատին։ Նա Գրիգորը կնքում է Տրդատին, և նրանք քանդում են հեթանոսական տաճարները, և կառուցում այնտեղ եկեղեցիներ։ Որ թվականին ընդունվեց քրիստոնեությունը որպես պետական գրոն։ 301 թվականին քրիստոնեությունը ընդունվեց որպես պետական գրոն։